Շնորհակալություն Արուսյակ Ջուլհակյան հաջորդ հարցի համար, համեցեք։ Շնորհակալ եմ կառավարության հարգարժան անդամներ, իմ հարցն ուղված է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար պարոն Միրզոյանին։ Մեծարգո նախարար, վերջին շրջանում մենք տարատեսակ մեկնաբանություններ ենք լսում Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելության տեղակայման վերաբերյալ, Հայաստանում տեղակայման վերաբերյալ։ Ինձ հետաքրքիր է, թե մենք Եվրամիության մեր գործընկերների հետ, ինչպես նաև մեր միջազգային այլ գործընկերների հետ, այս առումով ինչ քննարկումներ ունենք։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, համեցեք։ Տիկին Ջուլհակյան, անկեղծ ասած փոքրինչ զարմացած եմ այն կապակցությամբ, թե ինչ մեկնաբանությունների առիթ կարող է տալ Եվրոպական Միության առաքելությունը, որովհետև առաքելության մանդատը հստակ ամրագրված է համապատասխան որոշմամբ, այս որոշումը հրապարակային է, ցանկացած ոկով հետաքրվում է նրբերանգներով, կարող է տեղեկանալ, եթե ծագում են հավելյալ հարցեր, իսկապես մենք ամբողջ պատրաստականությամբ պատասխանում ենք այդ հարցերին, բայց իսկապես շատ տեղ տարատեսակ մեկնաբանությունների չկա, նախ առաքելությունը քաղաքացիական է, և երկրորդ մի կարևոր հանգամանք ուզում եմ անպայման ընդգծել, մեր համար, Հայաստանի Հանրապետության համար այս առաքելությունը ևս մեկ գործիք է, կարևոր գործիք է, որը պետք է ծառայեցվի ընդհանուր խաղաղության գործընթացին։ Տեղյակ եմ, որ հնչում են նաև մեկնաբանություններ այն մասին, թե հայկական կողմը, այսպես ասած, թաքնվելով եվրոպական ԵՄ-ի առաքելության թիկունքում ինչ-որ սադրանքներ անում և այլ, նախ հայկական կողմը ընդհանրապես սադրանքներ չի անում, և երկրորդ կրկին Եվրոպական Միության առաքելությունը հայկական կողմի համար, Հայաստանի Հանրապետության համար միայն ու միայն մի գործիք է, որը պետք է հավելյալ նպաստ բերի, հավելյալ կերպով ամրապնդի խաղաղության գործընթացը, կայունությունը տարածաշրջանում, ինչպես նաև օրինակ օբյեկտիվ իրականության գնահատումը և փոխանցումը Եվրոպական Միության գործընկերներին, սա ևս կարևոր նպատակ է։ Համեցեք արձագանքի համար։ Նորակալ եմ պարոն Միրզոյան պատասխանի համար, արձագանքի տեսքով ևս մեկ հարց, կառավարության վերջին նիստի ժամանակ Հայաստանի Հանրապետության վարչապետը արտաքին գործերի նախարարությանը երկու հանձնարարական տվեց, առաջինը միավորված ազգերի կազմակերպության շրջանակներում ցեղասպանությունների կանխարգելման միջազգային մեխանիզմի գործարկման ուղղությամբ կատարել աշխատանքներ, և երկրորդ հանձնարարականը վերաբերում էր նոյեմբերի 9-ի հայտարարության 7-րդ կետով սահմանված Լեռնային Ղարաբաղից և Հարակից շրջաններից տեղահանված հայերի վերադարձի առնչությամբ կրկին միջազգային մեխանիզմների գործարկման է, խնդրում եմ ասել, թե այս երկու ուղություններով ինչ աշխատանքներ են տարվել, արդյոք տարվել են, թե ոչ, և ինչ փուլում ենք գտնվում այս առումով։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, նախասեմ, որ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը գրեթե անմիջապես նոյեմբերի 7-ի եռակողմ հայտարարության ստորագրումից և հրադադարից հետո գրեթե անմիջապես աշխատանքներ է սկսել ՄԱԿ-ի փախստականների հարցով բարձր հանձնակատարի հետ, ապահովելու հայտարարության 7-րդ կետում ամրագրված այն է փախստականների վերադարձը Լեռնային Ղարաբաղ և Հարակից տարածքներ, այն տարածքներ, որոնք այժմ հայտնվել են ադրբեջանական վերահսկողության ներքո, և իմ արտաքին գործերի նախարար նշանակվելուց հետո այդ աշխատանքները շարունակվել են, կան համակագրություն, տեղի ունեցել մի քանի հանդիպում, նաև իմ մասնակցությամբ հարցը շարունակվում է քննարկվել, և վարչապետի հանձնարարականից հետո էլի հանդիպում է տեղի ունեցել ոչ իմ մասնակցությամբ և ոչ բարձր հանձնակատարի, այլ նրա ներկայացուցիչ չէ, այնուամենայնիվ հարցը քննարկվում է, խոչընդոտներ կան իրականում, և այդ խոչընդոտները, որքան կարող եք ենթադրել, որ ադրբեջանական կողմն է հարուցում, այստեղ ևս հայկական կողմը ձգտում է լինել առավելագույնս կառուցողական, գտնելու լուծումներ, որպեսզի այդ 7-րդ կետում ամրագրվածը իրականացվի, ինչ վերաբերում է ցեղասպանության կանխարգելման մեխանիզմին, այս ուղղությամբ ևս մենք վաղուց աշխատում ենք և հիմա ակտիվացրել ենք ջանքերը առավել ևս, որովհետև իրականում, ինչպես ակնհայտորեն, ինչպես բոլորը կարող են տեսնել, մասնավորապես Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության համար, իրական, էթնիկ
տեխնիկ զտումների վտանգ կա, իրական ցեղասպանության վտանգ կա, սա նույնիսկ անթակույց կերպով դրսևորվում է ադրբեջանցի, ադրբեջանական ամենաբարձր պաշտոնյաների հայտարություններում, խոսույթում, այնպես որ իսկապես այս ուղղությամբ միջազգային հանրություն մասնավորապես մակ անելիքներ ունի։ Շնորհակալություն, Լիլի Ստեփանյան ամուսին։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, կառավարության հարգելի անդամներ,